Բարգավաճայստան Նաիրա Զորաբյան։ Շնորհակալություն, անկեղծ ասած ես որոշել եի հետևել իմ գործընկեր Հայկ Կոնջորյանի օրինակին եւ խելոք լսել տնտեսագետների բավականին խելոք բանավեճը, բայց իմ մեկ այլ գործընկեր Սոս Ավետիսյանը ինձ ինչ որ ռեպլիկներ արեց եւ ես փորձեցի հիշել թե ինչ քաղաքական իրադարձություններ են տեղի ունեցել Արարատ քաղաքում մեկ ամիս առաջ։ Որևէ կերպ չկարողացա հիշել։ Հիշեցի, որ բոլոր քաղաքական իրադարձությունները Արարատում, Գնդեվազում, Ույց գյուղում, Երևանում, բոլոր համայնքներում տեղի են ունեցել 2 տարի առաջ, որը ավարտվել եւ ամփոփվել է մեր տոնացույցում քաղաքացու օրը փառքով եւ պատվով ամրագրելուն։ Հիմա իմ շատ սիրելի գործընկեր պարոն Ավետիսյան, եթե ես հիմա կարդամ բոլոր են քաղաքացիների անունները, 8-ը չեն, 100-ավոր, ովքեր դիմել են ինձ, որոնց հետ լուծարվել են պայմանագրերը, պայմանագրերը, այստեղ կսկսվի Աբրահամ Ռադիլ Իսահակը պատմությունը, եւ մենք այստեղից այս դահլիճից ուղակի տուն չենք գնա։ Ես ձեզ բարեկամաբար հորդորում եմ չմտնել գործատու եւ աշխատողի, ուրեմն մատի եւ մատանու արանքը, հատկապես քաղաքական դրոշակներով, եւ երբ որ այստեղ հղում են անում, ուրեմն աշխատանքային օրենսգրքի 99.5 հոդվածից բացի, հա, ես ուզում եմ հիշեցնել, որ կարդացեք նաև 95-ի 3-րդ դրույթը, ինչպես նաև աշխատանքային օրենսգրքի 36-րդ հոդվածի առաջին մասը։ Շնորհակալ եմ։